Աշխարը դառնում է վտանգավոր վայր, երբ մարդու իրավունքներին հանցնառությունը հետ ընդothiaz է գրանցում։ Երբ մեր ընդհանուր սկզբունքներն ու նորմերը, մասնավորապես միջազգային իրավունքը, մարդու իրավունքտեն ու մարդասիրական իրավունքը անտեսվում եւ լայնորեն խախտվում են։ Այս մասին Մաքի մարդու իրավունքների հանձնաժողովում իր ելույթում ասել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը։ Նրա խոսքով Հայաստանն այս հрегиնակավոր խորհուրդը դիտարկում է որպես ամբողջ աշխարհի Մարդու իրավունքների պաշտպանության եւ խթանման առանցքային հիմնասյուններից մեկը։ Այդ իսկ պատճառով այս նստաշրջանում Հայաստանը ներկայացնում է ցեղասպանության կանխարգելման նոր ռանձնաձև։ Մենք կարծում ենք, որ մարդու իրավունքների խորհուրդը պետք է շարունակի ներդրումը ցեղասպանության առհավիրքին հակազդելու միջազգային ճանկերում, հատկապես վաղ նախազգուշացման եւ վաղ ցորцоղությունների կարողությունների ուժեղացման միջոցով։ Սա է նոր նախագծի հիմնական առանձնահատկությունը։ Մենք ակնկալում ենք լայն աջակցություն այս վե նպատակին։ 2020 թվականից մեր տարածաշրջանում շարունակաբար խախտվում են Մարդու իրավունքները եւ միջազգային մարդասիրական իրավունքը ասել է Միրզոյանն ու հավելել Վերջին 3.6 տարվա ընթացքում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը դժողել է ագրեսիվ պատերազմից, արտադատական սպանություններից, կամայական կալանավորումներից, բռնի անհետացումներից, խոշտանգումներից, ՍՈՎԻՏ և անմարդկային վերաբերմունքի այլ ձևերից։ Այդ մնացությունը դիմակայեց Հայաստանի և աշխարհին կապող Միակ Ճանապարի, Լաչինի միջանցքի 10-ը ամի շարունակվող շրջափակմանը։ Ինչու հետ է վերսկսվեցին ռազմական գործողությունները, որոնք հանգեցրին Լեռնային Ղարաբաղի բնիկ հայ բնակչության էթնիկ զտման։ Mirzoyan-ը նշել է, որ Բաքվում, Կիովաբադում եւ Ադրբեջանի հայաբնակալ քաղաքներում նմանատիպ գործողությունների հետևանքով ավելի քան 360 հազար հայ ստիպած է յեղել իր տունը։ Նրանք ծրկել են իրենց բոլոր իրավունքներից, այդ թվում սեփականության իրավունքից։ Նրանք ապաստան են գտել Հայաստանում։ Mirzoyan-ի խոսքով սպասվող վայրագությունների մասին նախազգուշացնող նշանների պակաս չկար նաեւ Լեռնային Ղարաբաղում։ Նա միջազգային գործակալներին հորդորել է կանգնել պատմության ճիշտ կողմում, տեր կանգնել մարդու իրավունքներին։ 2020-2023 թվականներին Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվել եւ Հայաստան է տեղափոխվել ավելի քան 145.000 մարդ։ Հայաստանի կառավարությունը ձեռնարկում է բոլոր անհրաժեշտ քայլերը նրանց իրավունքների եւ կարիքների հասցեագրման համար։ Մենք արդեն ծրագրում ենք կոնկրետ գործողություններ՝ լուծելու միջնաժամկետ եւ երկարաժամկետ կարիքները ուղղված Լեռնային Ղարաբաղի հայրերի հետագա ինտեգրմանը։ 1990-ականների եւ 2020 թվականի պատերազմներից հայկական կողմն ունի ավելի քան 1000 անհետ կորած եւ բռնի անհետացած։ Ադրբեջանում 23 ռազմագերի եւ պահվող այլ անձինք։ Հիմա այլ շարունակվում են ադրբեջան կողմից հրահրված ռազմատենչ ռետորաբանությունն ու ռազմական սրացումները, նշել է Միրզոյանը հավելելով։ Հայաստանի ինքնիշխան տարածքներ խռոժումից հետո ադրբեջանի կողմից ուժի անօրինական գիրարման անпадջելությունը անգեծրեց նոր տարածքային պահանջների հայաստանի դիտմամբ։ Ներկայիս հայաստանի հարաբեություն ամբողջ տարածքը ներկայացում են որպես այսպես կոչված արեմտյան ադրբեջան, որը հորինվել է տարածաշրջանում լարվածությունը պահպանելու հստակ մետադրությամբ։ Այդուհանդերձ Հայաստանը հավատարի մե խաղաղության օราկարքին եւ չի շեղվելու դրանից ընդգծել է արտգործնախարարը։ Մենք համոզված ենք, որ միմյանց տարածքային ամբողջականության ճանաչումը եւ սահմանների անձեռնմխելիությունը հիմնված 1991 թվականի Ալմաթի հերճակագրի վրա, նաեւ միջպետական համագեցումը ԽՍՀՄ վերջին եւ օրինական քարտեզներով մեր տարածաշրջանում խաղաղության եւ կայունության մի ակտ ճանապարհն է։ Միրզոյանի խոսքով հենց այդ նպատակով է Հայաստանի կառավարությունը ներկայացրել խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը եւս մեկ անգամ վերահաստատելով Իրանի շահագրգռվածությունն ու քաղաքական կամքը բացելու բոլոր տրանսպորտային հաղորդակցությունները Լուսինե Գրիգորյան Ֆրինյոս ազատլուրեր